Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկումն է, տաղավարում Սիրա Կոհանյանն է։ Բարև։ Հայաստանը երեք ավարտել է Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքները և այն փոխանցել է ադրբեջանական կողմին։ Նախագծի վրա հայկական կողմը աշխատել է այն տրամաբանությամբ, որը ցանկացած պահի պատրաստ է ստորագրել։ Հասկանալի է իհարկե, որ այդ փաստաթուղթը պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի համար։ Փաստաթուղթը փոխանցվել է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Հայաստանի հարաբերությունը 3 ավարտել է Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքները և մեր առաջարկները փոխանցված են ադրբեջանական կողմին։ Այսինքն առաջարկներ ասելով պետք է նկատի ունենալ ամբողջական փաստաթղթի նախագիծը մեր առաջարկներով։ Փաստաթուղթը փոխանցել ենք նաև ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Մենք նախագծի վրա աշխատում ենք հետևյալ տրամաբանությամբ. ստանալ մի փաստաթուղթ, որը ցանկացած պահի պատրաստ ենք ստորագրել։ Հասկանալի է իհարկե, որ այդ փաստաթուղթը պիտի ընդունելի լինի նաև Ադրբեջանի համար, և մենք հույս ունենք, որ արդեն 3 փուլ մանակցությունների արդյունքում նկատված որոշակի առաջընթացը հնարավոր կլինի զարգացնել։ Մեր տեսլականը հետևյալն է. Փաստաթուղթը պետք է պարունակի պայմանավորվածությունների այնպիսի տրամաբանություն, հակակշիռների ու զսպումների այնպիսի գործուն համակարգ, որը կբացառի տևական և կայուն խաղաղության խաթարման որևէ սցենար։ Սրա իմաստն այն է, որ փաստաթղթի ստորագրումը ոչ թե պիտի վերակերպվի պատերազմի արդեն խաղաղության պայմանագրի հիման վրա, սա աբսուրդ է հնչում, բայց կարող է լինել նաև այսպիսի սցենար, այլ ընդհակառակը իսկապես նշանակի տևական խաղաղություն։ Հարգելի գործընկերներ, կրկին արտահայտում եմ խաղաղության հաստատման այսպիսի պայմանագիրը, այնպիսի պայմանագիրը, որը տևական և կայուն խաղաղության երաշխիք կդառնա, ահա այսպիսի պայմանագիրը օր առաջ ստորագրելու մեր կառավարության և անձամբ իմ հանձնառությունը։ Ինչպես նախկինում բազմիցս ասել եմ, ես պատրաստ եմ վերցնել և կրել այդպիսի պատասխանատվություն։ Կառավարության նիստում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը անդրադարձել է Թուրքիա կատարած այցին Հայաստանի թիվ 1 դիվանագետը, հայտնել է, որ քննարկվել է երկկողմ հարաբերությունների որոշ հարցեր, որոշում կարագացնել երկխոսության գործընթացը և վերջնական սահմանների բացման նպատակով տեղի ունեցող գործընթացները։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության այցը բավականին մանրամասն կերպով հրապարակային, այցի վերաբերյալ մանրամասն կերպով հրապարակային տեղեկատվություն է տրամադրվել և հայաստանյան և թուրքական, ինչպես տեղեկացա, ինչպես նաև այլ միջազգային մամուլում, կարող եմ կրկնել թերևս, որ հասկանալիորեն այցի և քննարկումների հիմնական թեման այնուամենայնիվ հենց տեղ ունեցած երկրաշարժն էր և միջազգային և մասնավորապես հայկական արձագանքը, հումանիտար օգնությունը, մեր փրկարների ծառայությունը։ Պետք է փաստեմ, որ թուրքական կողմը և կենտրոնական իշխանությունների մակարդակով և տեղում, որովհետև այցելեցինք նաև աղետի գոտի, տեղում վարչակազմի մակարդակով և բնակչության արձագանքների մակարդակով, այսպես բավականին գնահատանքի ձևով էր դրսևորվում մեր փրկարների ծառայություն, ինչպես նաև հումանիտար օգնությունը, բավականին դրական և դրական արձագանքի է արժանացել, երախտիքի է արժանացել, ինձ նաև փրկարների հետ շփվեցինք, պատմեցին, թե բնակցությունը ինչպես է վերաբերվել, և կարծում եմ, որ սա մեր կողմից կարևոր մարդասիրական քայլ էր, անշուշտ քննարկել ենք նաև երկկողմ հարաբերությունների որոշ հարցեր, ձեռք են բերվել կոնկրետ նաև պայմանավորվածություններ, ինչպես թուրք գործընկերը տեղեկացրեց մամուլի հաղորդակցության ժամանակ, ես էլ կարող եմ փաստել, որ որոշում կա արագացնել
երկխոսության այս գործընթացը եւ վերջնական սահմանների բացման նպատակով տեղի ունեցող գործընթացը, մեր փրկարները, ինչպես նշեցիք, կվերադառնան կրկին ցամաքային սահմանով, ինչպես եւ օգնության երկրորդ խմբականակներ գնացել, հայտարվեց, որ մենք աշխատանքներ կիրականացնենք ԱՆԻ-ի պատմական կամուրջի համատեղ աշխատանք կիրականացնենք ԱՆԻ-ի պատմական կամուրջի վերականգնման ուղղությամբ եւ ըստ էության մինչեւ զբոսաշրջային սեզոնի մեկնարկը նպատակ այդպիսին ձևակերպվեց, մինչեւ այդ սեզոնի մեկնարկը նաեւ կաշխատենք ավարտին հասցնել երրորդ երկրների քաղաքացիների համար եւ մեր երկու երկրների դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար սահմանի հատումը, այս ցամաքային սահմանի հատումը ըստ էության այսքան բնորոշ է։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի տեղակալ Բյորն Բերգեի հետ։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են Հայաստան-Եվրախորհուրդ համագործակցությանը, ինչպես նաև տարածաշրջանային կայունությանը վերաբերող հարցեր։ Հանդիպմանը հաջորդել է Հայաստանի համար Եվրոպայի խորհրդի 2023-2026 թվականների գործողությունների ծրագրի մեկնարկի արարողությունը, որին բացման խոսքով հանդես են եկել Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ու Եվրախորհրդի գլխավոր քարտուղարի տեղակալ Բյորն Բերգեն։ Այս միջոցառումը նպատակ ունի ներկայացնել Հայաստանի համար նոր գործողությունների ծրագրով նախանշված առաջիկա 4 տարիների հիմնական առաջնահերթությունները։ Հայաստանում մարդու իրավունքների, օրենքի գերակայության, իրավահավասարության և ներառականության հետագա խրախուսումը կլինեն այսօրվա քննարկման առանցքում։ Պետական իշխանության տարբեր թևերի և ազգային կառույցների բարձրաստիճան ներկայացուցիչների ներկայությունն ու ակտիվ մասնակցությունը այսօրվա միջոցառմանը վկայում են գործողությունների ծրագրի կարևորությունն ու դրանում նրանց ակտիվ ներգրավվածությունը։ Գործողությունների ծրագիրն առանցքային գործիք է Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումների հավակնոտ օրակարգում ուղղված եվրոպական չափանիշներին համապատասխան ժողովրդավարական հաստատությունների հետագա զարգացմանը, անկախ դատական համակարգի կայացմանը և հակակոռուպցիոն ինստիտուտների հզորացմանը։ Գործողությունների նախորդ ծրագրերի վերաբերյալ շահագրգիռ կողմերի դրական արձագանքը խոստումնալից է, միևնույն ժամանակ պարտավորեցնող այս գործողությունների ծրագրի իրականացման համար ավելի բարձր նշաձող սահմանելու առումով։ Այս առնչությամբ ես վերահաստատում եմ Հայաստանի իշխանությունների անվերապահ հավատարմությունը Եվրոպայի խորհրդի սկզբունքներին և արժեքներին, որոնք ամրագրված են նաև կառավարության գործողությունների ծրագրում։ Կառավարության հանձնարարությունն ու քաղաքական կամքի առկայությունը անկյունաքարային են բարեփոխումների համար, միաժամանակ շատ կարևոր է համագործակցությունը միջազգային գործընկերների հետ կայուն հաջողություն և շոշափելի արդյունքներ ունենալու համար։ Այս առնչությամբ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր բարեկամներին ու գործընկերներին, որոնք միավորում են իրենց ջանքերը կառավարության բարեփոխումների հավակնոտ օրակարգին աջակցելու համար։ Մենք բարձր ենք գնահատում մեր ավանդական գործընկերների՝ Եվրոպական Միության, Նորվեգիայի, Շվեդիայի, Շվեյցարիայի, Միացյալ Թագավորության, Դանիայի, ինչպես նաև Ավստրիայի, Գերմանիայի, Իռլանդիայի, Բելգիայի, Լիխտենշտեյնի, Ռումինիայի միջազգային կազմակերպությունների կամավոր ներդրումները, որոնք լրացնում են Եվրոպայի խորհրդի ինստիտուցիոնալ կարողությունները և փորձը։ Գոհունակությամբ արձանագրում ենք, որ գործողությունների նախորդ ծրագրերի իրականացման դրական փորձը մեր գործընկերների մոտ ձևավորել է այն համոզմունքը, որ այս ծրագրերի հիմնական շահառուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Ծրագրեր ուղղված այնպիսի առաջնահերթ ոլորտներին, ինչպիսիք են սոցիալական արդարությունը, երեխաների և կանանց, այլ խոցելի խմբերի իրավունքները, մարդու իրավունքների պաշտպանությունը զինված ուժերում, կոռուպցիայի դեմ պայքարը, դատական բարեփոխումները, ապակենտրոնացումը և տեղական ինքնակառավարման խթանումը։ Իսկ այժմ այլ թեմաներից, Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Հայաստանի պարտավորությունների մոնիտորինգի համար պատասխանատու համազեկուցողներ Կիմո Կիլյունեն Ֆինլանդիայից և Բորինա Օբերգը Շվեդիայից փետրվարի 17-ից 20-ը փաստահավաքածով կգան Հայաստան, հայտնում են Եվրոխորհրդարանի խորհրդարանական վեհաժողովից։ Այս ընթացքում նրանք կհանդիպեն Հայաստանի բարձրագույն ղեկավարության և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։
Տեղի է ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեհյուն Բայրամովի եւ Միացյալ Նահանգների Պետքարտուարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դոն Ֆրիդի հերթական հեռախոսազրույցը։ Կողմերը քննարկել են Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը եւ Հայաստան-Ադրբեջան խաղաղ կարգավորման շուրջ բանակցությունների հեռանկարները։ Բայրամովը հայտնել է, թե իբր Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների անվտանգանցումը, անհիմն որակելով պնդումները, թե Լեռնային Ղարաբաղում լարված հումանիտար իրավիճակ է։ Արցախում էներգետիկ համակարգի ծանրաբեռնվածությունը վերջին օրերին կտրուկ ավելացել է մայրաքաղաքի տարբեր հատվածներում շղթայական վթարներ են տեղի ունենում։ Նման արագությամբ աճող վթարների քանակը ուղղակի անհնար է դարձնում հովհարային անջատումների ժամանակացույցը պահպանելը։ Արցախում էներգետիկ համակարգի ծանրաբեռնվածությունը վերջին օրերին կտրուկ ավելացել է։ Մայրաքաղաքի տարբեր հատվածներում շղթայական վթարներ են տեղի ունենում։ Նման արագությամբ աճող վթարների քանակը ուղղակի անհնար է դարձնում հովհարային անջատումների ժամանակացույցը պահպանելը։ Ցանցի վիճակը բավական ծանր է, ավելի ծանր քան նախորդ ժամանակահատվածի հետ համեմատ։ Վթարների քանակը բավականին մեծացել է, նա հիմնականում կախված է գազի մատակարարման բացակայության հետ եւ կտրուկ աճ արձանագրվել։ Հիմնականում խոսքը գնում է Ստեփանակերտ քաղաքի մասին, շրջաններում լուրջ խնդիրներ համենայն դեպս այս պահին չեն կարձանագրվել։ Մենակ Մարտունի քաղաքում ունենք վթար երեկվա դրությամբ խոշոր վթար աղել, վերացման ընթացքում է, հույսով ենք, որ կարճ ժամանակում ամեն ինչ կարգավորվի։ Վթարների հիմնական պատճառը մալուխային տնտեսության վիճակն է։ Համակարգն ի սկզբանե վատ վիճակում չէր, սակայն ըստ Գաբրելյանի այսօրվա պես ծանրաբեռնվածություն Ստեփանակերտ քաղաքում երբևէ չի եղել։ Օրական 60-70 միայն անհատական կանչ է գրանցվում, ավելի խոշոր վթարներ եւս տեղի են ունենում։ Ստեփանակերտ քաղաքը բավականին ծանրաբեռնված արդեն երրորդ օր աշխատում է, հատկապես ծանր կիրակի օրը վթարների քանակը ահավոր շատացել էր եւ հատվածներ ունեինք, որ շատ երկարատև հոսանքազրկված էր խոշոր վթարի պատճառով։ Նորից պիտի կոչ անեմ մեր բաժանորդներին, տակացնելու այդ զուգահեռ խոշոր այլ էլեկտրական սարքավորներ չմիացնեն, որովհետև ուղղակի չի դիմանում ցանցը։ Շրջափակման երկու ամսվա ընթացքում Ադրբեջանը 7 անգամ անջատել է Արցախի գազամատակարարումը։ Փետրվարի 8-ից առ այսօր այն դեռ դադարեցված է մնում։ Գազամատակարարման բացակայության պայմաններում եւ օթային գծերի բեռը թեթեվացնելու նպատակով հովհարային անջատումների ժամանակացույցում փոփոխություններ տեղի ունեցան։ Ըստ այդմ անջատումները օրական 6 անգամ են մեկական ժամով։ Այս պահին նոր փոփոխություններ նախատեսված չեն։ Առաջին օրերը բավականին լուրջ դրական դինամիկա էր նկատվում։ Մասնավորապես վթարների քանակը մոտավորապես 10 անգամ նվազել էր նախորդ գրաֆիկի հետ համեմատ։ Սակայն, քանի որ եղանակային պայմանները կտրուկ փոփոխվել են, նաև գազամատակարարումն դադարեցվել, ժամանակ է պետք անցնի, որպեսզի կարողանանք հասկանանք, բայց մենք համոզված ենք, որ 1 ժամյա անջատումը ավելի թեթև է լինելու և բաժանորդի համար, և ցանցի համար։ Հայաստանից Արցախ եկող բարձրավոլտ էլեկտրագիծը վթարված է հունվարի 9-ից։ Արցախը շարունակում է օգտագործել միայն ներքին ռեսուրսները։ Ամեն օր մենք սպառում ենք մեր պաշարները, ինչքան բեռը բարձրանում է, այնքան շատ ջուր ենք օգտագործում եւ բնականաբար այնքան քիչ է մնում մեր հնարավորությունների հետագայի համար։ Հնարավորինս տնտեսելով հովհարային անջատումներով եւ այլն, պիտի փորձենք ինչքան հնարավոր է երկարատև կարողանանք մնանք գոնե այս ժամանակացույցում։ Գազամատակարարման ու էներգամատակարարման համակարգում առաջացած խափանումների պատճառով Արցախում 120,000 մարդ, այդ թվում 30,000 երեխա, շարունակում են ջերուցման հետ կապված խնդիրներ ունենալ։ Գազով ջերուցվող դպրոցներում առաջինից 8-րդ դասարանների հարկադիր արձակուրդն էլ շարունակվում է։ Տրաֆիկինգը կամ մարդու շահագործումը սկսվում է գայթակղությամբ, հեշտ ու շահավետ աշխատանք, կյանքը կտրուկ բարելավելու խոստումներ։ Ստրկական վիճակը գալիս է հետո, երբ արդեն զոհը մտնում է խաղի մեջ, կուլ տալիս խայծը դառնում խոցելու ու կառավարելի։ Այդ պահից սկսվում են սպառնալիքները, ծեծը, նվաստացումը։ Տրաֆիկինգը կամ մարդու շահագործումը սկսվում է գայթակղությամբ, հեշտ ու շահավետ աշխատանք, կյանքը կտրուկ բարելավելու խոստումներ։ Ստրկական վիճակը գալիս է հետո, երբ արդեն զոհը մտնում է խաղի մեջ, կուլ տալիս խայծը դառնում խոցելի ու կառավարելի։ Այդ պահից սկսվում են սպառնալիքները, ծեծը, նվաստացումը։ Հայաստանում շահագործման ամենատարածված ձևերից մեկը մուրացկանության մեջ ներգրավելն է, և քանի որ մուրացկանությամբ գումար վաստակելու համար հարկավոր է մարդկանց մեջ առաջացնել գութ ու կարեկցանք, տրաֆիկինգի այս տեսակ
հասակին զոհ են դառնում հասարակության խոցելի խմբերը, հիմնականում մանկահասակ երեխաներն ու տարեցմարդիկ։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում ստացված տեղեկությունը վերաբերում էր հենց տարեց կնոջ շահագործմանը։ Տեղեկություն ստացանք այն մասին, որ Նոր-Նորքի առաջին զանգված Նանսենի 5 շենքի բակում գտնվող տաղավարներից մեկում մի քանի օր շարունակ գիշերում է անօթևան տարեց Միկին։ Գնալով նշված հասցե որոնեցի, գտա նրան և բացատրական աշխատանքների շնորհիվ ի վերջո կինը տեղեկացրեց, որ ավելի քան 10 տարի մի տղամարդ, ենթարկելով իրեն շահագործման, դրդում է զբաղվել մուրացկանությամբ և յուրաքանչյուր օր հավաքված գումարը վերցնում իրենից։ Այս դեպքում էլ ամեն ինչ սկսվել էր գայթակղությամբ։ 2009 թվականին կինը վարձով բնակվել է Ծառավ աղբյուրի փողոցի սեփական տներից մեկում, որտեղ ծանոթացել է մեկ այլ վարձակալի հետ։ Նոր ծանոթ տղամարդուն կինը խնդրել է սարքել իր մոր գերեզմանը։ Ըստ կնոջ գնի շուրջ նախապես չեն պայմանավորվել, իսկ հետո տղամարդը պահանջել է $3,000։ Կինն այդ գումարը չուներ և տղամարդը գումարը թեկուզ մաս-մաս ստանալու համար կնոջը դրդել է զբաղվել մուրացկանությամբ։ Եթե հաշվի առնենք, որ կինը մուրացկանությամբ ամեն օր վաստակում էր առնվազն 35-ից 40 000 դրամ, պարտքը պետք է արագ փակեր, բայց տղամարդու նպատակն այլ էր, կինն այլևս ոչ թե պարտապան էր, այլ գումար վաստակելու միջոց։ Ամեն օր լուսադեմին տղամարդը իր ավտոմեքենայով տարեց կնոջը տեղափոխել է Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններ, որտեղ ամբողջ օրը կինը զբաղվել է մուրացկանությամբ, երեկոյան կրկին հանդիպել են պայմանավորված վայրում, որտեղ կինը նրան փոխանցել է ամբողջ օրվա հավաքած գումարը, մոտ 35-ից 40 000 դրամ, իսկ երբ հավաքված գումարը քիչ է եղել նախատեսվածից, տղամարդը կնոջը ծեցի է ենթարկել և լրացուցիչ ուղարկել զբաղվել մուրացկանությամբ։ Հետագա միջոցառումներով Նոր-Նորքի ոստիկանները պարզեցին, որ մուրացկանության դրդելուց զատ տղամարդը կնոջը հաշվառել է Բյուրեղավան քաղաքում նրա անունով ձևակերպել կենսաթոշակ և վերջին 3 տարում ինքն էլ ստացել է թոշակը։ Կարող է հարց ցակել, թե ինչու այս ողջ ընթացքում կինը չի դիմել իրավապահներին, պատասխանը նման դեպքերում միշտ նույնն է՝ սկզբում ամաչել է, հետո վախեցել։ Կինը պատմել է նաև, որ նախկինում մի քանի անգամ փորձել է պարզապես փախչել տղամարդուց, սակայն ի վերջո նա իրեն գտել է, ծեծել ու սպառնացել։ Իդեպ այս ամենին տեղյակ էր և որոշակիորեն աջակցում էր նաև տղամարդու կինը։ Մինչ կոնկրետ գործողությունների անցնելն իրավապահները տարեց կնոջը տեղավորեցին հատուկ կացարանում։ Փետրվարի 7-ին քրեական օրենսգրքի 188-րդ հոդվացի հատկանիշներով նախատեսված արարք կատարելու կասկածանքով ամուսինները ձերբակալվեցին։ Ամուսնու խոզարկությամբ հայտնաբերվեցին տարեց կնոջ անձնագիրն ու սոցիալական քարտը։ Ավելի տպավորիչ արդյունքներ տվեց ամուսինների բնակության վայրում կատարված խոզարկությունը։ Հայտնաբերվեցին և արգրավեցին զոհի կենսաթոշակի բանկային քարտը, ավելի քան $70,000, ինչպես նաև տեսակավորած և առանձին պարկերում լցրած մետաղադրամներ, որոնց ընդհանուր գումարը կազմեց 1,299,750 դրամ։ Տղամարդուն ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նա կալանավորվել է։ Նշենք նաև, որ 188-րդ հոդվացի առաջին մասը ենթադրում է պատիժ ազատազրկում 5-ից 8 տարի ժամկետով, սակայն հատկապես նման հարցերում ոստիկանության նպատակը ոչ թե պատիժն է, այլ արատավոր երևույթի կանխումը։ Նման հանցագործությունները բացահայտելու և առհասարակ արատավոր այդ երևույթը կանխելու նպատակով պարբերաբար կազմակերպում են շրջայցեր թափառաշրջիկությամբ և մուրացկանությամբ զբաղվող անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ակտիվորեն համագործակցում ենք թաղապետարանի սոցիալական աշխատողների, հասարակական կազմակերպությունների և բոլոր այլ շահագրգիռ կառույցների հետ։ Նույն հետևողականությամբ տրաֆիկինգի դեմ պայքարում են ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումները ու նաև այս հետևողականության արդյունքում Հայաստանում նվազել են մարդու շահագործման դեպքերը։ Սակայն երևույթը բացառելու անհրաժեշտ պայման է քաղաքացիների բարձր իրավագիտակցությունը, նման դեպքեր նկատելիս առավել ևս տրաֆիկինգի զոհ դառնալիս, առանց ամաչելու և առանց վախենալու անպայման և անմիջապես պետք է դիմել իրավապահներին։ Հիշեք, երբ ոստիկանությունը ձեր կողքին է, դուք չէ, որ պետք է վախենաք կամ ամաչեք։ Ի վերջո ամենաամոթ Հալինային է, որ այսօր մեր հասարակությունում հնարավոր են ստրկության ժամանակակից դրսևորումներ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մենք վերադարձանք իսկ այժմ միջազգային անցուդարձից։
Թուրքիայում եւ Սիրիայում երկրաշարժի զոհերի ընդհանուր թիվը գերազանցել է 43,000-ը, Սիրիայում վերջին տվյալներով զոհվել է շուրջ 9,000 մարդ։ Սիրիայի քաղաքացիական պաշտպանության ուժերը հայտնել են, որ ավարտվել է որոնողափրկարարական աշխատանքները։ Թուրքիայում զոհերի թիվը հատում է 35,000-ը, տուժել է 81,000-ից ավելի բնակիչ։ Թուրքիայի նախագահը հայտնել է, որ փետրվարի 6-ից հետո Թուրքիայում ավելի քան 3,000 հետ ցնցում է գրանցվել։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը կարծում է, որ Ուկրաինան գարնանը հարձակում կսկսի ընդդեմ Ռուսաստանի, նրա խոսքով Ուկրաինայի պաշտպանության կոնտակտային խմբի 54 անդամ պետությունները, որոնց նպատակը Ուկրաինային պաշտպանելն է, այս պահին կենտրոնացած են Կիևին անհրաժեշտ զինամթերքով ապահովելու աշխատանքների վրա։ ԱՄՆ-ի գլխավորած Ուկրաինայի կոնտակտային խմբի անդամ պետությունների ներկայացուցիչները 3-7 օրը հանդիպում անցկացրին Բրյուսելում, որի ընթացքում ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հստակեցրեց, որ Ուկրաինան միայնակ չէ Ռուսաստանի ներխուժման դեմ պայքարում։ Մենք ակնկալում ենք, որ գարնանն ինչ-որ պահի ուկրաինացիները կսկսեն գործողություններ, ասել է նա։ Օստինի խոսքերով խմբում ներկայացված 54 երկրները կանեն ամեն ինչ, որպեսզի Կիևին անհրաժեշտ զինամթերքն ու սպառազինություն ապահովի, երբ Ռուսաստանը շարունակում է ուժգնացնել իր հարձակումները։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարարն ասել է, որ Ռուսաստանը մեծ թվով նոր զորքեր և զինտեխնիկա է ուղարկում Ուկրաինա, սակայն դրանց մեջ մեծ թիվ են կազմում վատ սարքերը և վատ պատրաստված անձնակազմերը։ ԱՄՆ-ի հրամանատարական անձնակազմի ղեկավար գեներալ Մարկ Միլին նշել է, որ Ռուսաստանը շարունակում է առաջարկել Ուկրաինայի Դոնբասի մարզում։ Նրանք հենց այս պահին շարունակում են հարձակումները Դոնբասի դեմ։ Առաջընթացը դանդաղ է, այնպես ինչպես պատահում է քայքայող պատերազմների դեպքում։ Նրանց համար կարևորը բարոյականությունը չէ, նրանց համար նշանակություն չունի նաև այն զոհերի մեծ թիվը, որ տալիս են այս ճակատամարտում, ասել է Միլին։ Ռուսական բանակի խոսնակի խոսքերով կամավոր գրոհային ստորաբաժանումները հրթիռային և հրետանային ուժերի աջակցությամբ գրավել են Բախմուտից հյուսիս գտնվող մի գյուղ։ Ուկրաինան ընդունում է, որ իրավիճակը բարդ է ուժեղ ռմբակոծությունների տակ հայտնված այս հատվածում և խնդրել է արևմտյան իր դաշնակիցներին կործանիչներ տրամադրել պաշտպանվելու համար։ Օստինը ասել է, որ այդ մասին ասելիք ինքը չունի։ Նա հավելել է, սակայն, որ ԱՄՆ-ն չի խոչընդոտի Լեհաստանին կամ որևէ այլ երկրի իրենց ռազմաօդանավերը Ուկրաինային տրամադրելու հարցում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Մենք վերադարձանք և ինձ է միացել իմ գործընկեր Լուսինե Ղարսանը, ով վարկյաններ անց կներկայացնի միջազգային լրահոսից կարևոր դրվագներ, բայց մինչ լրահոսին անդրադառնալը, Լուսինե, քիչ առաջ դիտեցինք մեր գործընկեր Ամերիկայի ձայնի պատրաստած ռեպորտաժը, որտեղ հստակ պատկեր էր ստացվում, որ պաշտպանության նախարարը Միացյալ Նահանգների կարծիք է հայտնել, որ հնարավոր է Ուկրաինան վերսկսի, այո, գարնանը պատերազմը ընդդեմ Ռուսաստանի։ Այս ընթացքում Զելենսկին գտնվում էր Եվրոպական միջազգ երկրներում, Եվրոխորհրդարանում, մասնավորապես Բրիտանիայում էր գտնվում, և որքան գիտեմ, վաղը պետք է հանդիպե նաև Բելարուսի նախագահ Լուկաշենկոն և Դաշնության նախագահը։ Այ ի՞նչ օրակարգային քննարկումներ են սպասվում։ Ասեմ, որ հանդիպումը, այո, պետք է կայանա վաղը, բայց օրակարգային թեման բացարձակ չկա ռուս-ուկրաինական պատերազմը, նրանք ուղղակի քննարկելու են պաշտպանության, անվտանգության, ինչպես նաև միութենական պետության շրջանակներում ինտեգրացիայի խորացման հարցերը։ Շնորհակալ եմ, միջազգային անցուդարձը կներկայացնեմ այս պահին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Netpress-ը հայտարարել է, որ Միացյալ Նահանգների ուղերձը Հայաստանին, Ադրբեջանին, ինչպես նաև ամբողջ տարածաշրջանին լարվածության թուլացման միջոցներ գտնելու անհրաժեշտություն է, որպեսզի իրավիճակը վերադառնա համապարփակ և կայուն խաղաղության ուղի։ Անդրադառնալով Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի Թուրքիա կատարած այցին և երկրաշարժից հետո Հայաստանի ցուցաբերած մարդասիրական օգնությանը, Price-ը ողջունել է Հայաստանի քայլը։ Հեռախոսազրույց են ունեցել Ադրբեջանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Ջեյհուն Բայրամովը և Մևլութ Չավուշօղլուն։ Նրանք քննարկել են Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքների վերացման համար օգնության ցուցաբերելու հարցը։ Կողմերը մտքեր են փոխանակել տարածաշրջանում առկա իրավիճակի, այդ թվում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Հեռախոսազրույց են ունեցել նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Նրանք քննարկել են միջազգային հարթակներում գործակցությանն առնչվող հարցեր։ Զրույցի վերջում Զելենսկին շնորհակալություն է հայտնել Ադրբեջանի նախագահին Ուկրաինայի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանն աջակցելու, ինչպես նաև մարդասիրական օգնություն տրամադրելու համար։
Ֆրանսիան եւ Չինաստանը մտադիր են համատեղ ջանքեր գործադրել Ուկրաինայում խաղաղության հասնելու համար։ Էմանուել Մակրոնը եւ Վան Ին պայմանավորվել են միջազգային իրավունքի նորմերի պահպանման խաղաղության հասնելու ընդհանուր նպատակի համար։ Եվ նույն ժամանակ Մակրոնը հույս է հայտնել, որ Պեկինը կկարողանա ազդել Մոսկվայի վրա, որպեսզի վերջինս համաձայնի խաղաղ բանակցություններ սկսել։ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել, որով Վրաստանի իշխանություններին կոչ է արել ազատ արձակել Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին և թույլ տալ նրան բուժում ստանալ արտերկրում։ Նրանք նաև կոչ են արել Վրաստանի նախագահին ներում շնորհել Սահակաշվիլին։ Նշենք, որ փետրվարի 6-ին էլ Թբիլիսիի քաղաքային դատարանը մերժել է նախկին նախագահի առողջական վատ վիճակը հաշվի առնելով նրան ազատ արձակելու պահանջը։ Սիրակ այսքանն էի առանձնացրել միջազգային անցուդարձից, կա արդյոք եղանակային կանխատեսումներ։ Այո, եղանակը կանխատեսված է Հայաստանում առաջիկ օրերին, այսինքն փետրվարի 18-ից 20-ը Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանձնատեղումների եղանակ եւ նշված ժամանակապատում օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 8-ից 10 նիշով, այսքան եղանակի մասին։ Շնորհակալ եմ։ Ամփոփ տեղեկատվությամբ եթերում իրական լուրերն էր, մենք արդեն կհանդիպենք վաղը, հաջողություն։